Եթե Երևանը խնդիր է, ես ասել եմ, կարող ենք ծառտ անգել, կարող ենք պատ կառուցել։ Հայաստան-Ադրբեջան բաժանարար պատ է կառուցվում Կիրանցում բնակիչների տներից մի քանի մետր այն կողմ։ Սահմանապահներն են հսկում Տավուշի նոր զատված սահմանը։ Պատից այս կողմ քաղաքացիները կարող են անվտանգ զգալ։ Մասնագետն ասում է, ոտնահարվում են մարդկանց իրավունքները, խոսք չկա անվտանգ ապրելու մասին։ Սահմանազատումը ըստ էության պետք է բերեր մարդկանց անվտանգության զգացողության բարձրացման, բայց հաշվի առնելով Ադրբեջանի ագրեսիվ դիրքորոշումը եւ անվստահության մթնոլորտը, որը գոյություն ունի բնակչության մոտ, շատ տրամաբանական է, շատ նորմալ է, որ մարդիկ իրենց անվտանգ չեն զգալու եւ սահմանին կառուցվող թե փշալարերը, թե պատը այդ անվտանգությունը չեն տալու։ Ինչ պայմանավորվածություն կա Բաքվի հետ, ինչպես է շարունակվելու Տավուշից սկսված գործընթացը, հայտնի չէ։ Սահմանազատումը մեկնարկեց ու ընթացավ առանց կանոնակարգի հաստատման, մինչև հուլիսի 1-ը կողմերը հասցրին միայն միմյանց փոխանցել նախագծերը։ Սահմանազատումը հողի վրա դա վերջին քայլն է։ Սահմանազատման հիմնական փուլերը դրանք դիվանագիտական եւ մասնագիտական գրասենյակային վերլուծության փուլերն են, երբ կողմերը համաձայնեցնում են այս սկզբունքները, որով առաջնորդվելու են սահմանազատման ընթացքում։ Համաձայնեցնում են աշխատակարգերը, կանոնակարգերը, որ ինչ աշխատանքային խումբ, ինչ մասնագիտական խումբ, ինչ կանոնակարգով է առաջնորդվելու եւ այդ կանոնակարգը պետք է նույնը լինի երկու կողմերի համար էլ։ Երբ որ այս փաստաթղթերը համաձայնեցվում են, նոր մեկնարկում է աշխատանքը։ Կողմերը իրենց դիրքորոշումները արտացոլում են թղթի վրա, քարտեզի վրա, հանդիպումների ընթացքում հստակեցնում են այն հատվածները, որտեղ կա համաձայնություն, այցը արում արդեն տեղանք եւ տեղանքում կատարվում է ֆիզիկական սահմանազատում։ Սահմանազատումը վերջնական չէ, ասում է քարտեզագետը, ուստի Տավուշում գծված սահմանը կարող է փոփոխվել։ Այս եղանակով դելիմիտացիան ու դրան հետևող անորոշությունը ըստ մասնագետի ձեռնտու է միայն Բաքվին։ Այս դեպքում կորցնողը Հայաստանն է, միջդեռ հնարավոր էր փոխզիջումային լուծումներ գտնել։ Տավուշի հատվածում կային բազմաթիվ տեղեր, եթե մենք իշնենք այդ հատվածից ավելի հարավ դեպի Պարավաքարի հատված, դեպի ավելի հարավ գտնվող գյուղերի տարածքներ, այնտեղ կան հայկական գյուղերի տարածքներ, որոնք զավթված են։ Կարելի էր ընտրել այնպիսի հատված, որ օրինակի համար այնքան 40 կիլոմետր հիմա, որ հայկական կողմը փոխանցել Ադրբեջանի վերահսկողության, նույնքան հողատարած, նույնքան մակերես, Ադրբեջանը իր վերահսկողության տակից փոխանցեր Հայաստանի Հանրապետությանը։ Եթե մենք չենք ուզում անադառնանք հենց Բերքաբերի եւ Ոսկեպարի հատվածներին, որտեղ կարող էր ուղակի փոխանակություն լինել, այսինքն կողմերը համաձայնության գային, որ օրինակ Ոսկեպարի այն հատվածը, որը որ Հայաստանի վերահսկողության տակ է, փոխանցում է Հայաստանին, իսկ Բերքաբերի հատվածը, որ Ադրբեջանի վերահսկողության տակ է, մնում է Ադրբեջանին։ Որևէ երաշխիք չկա նաեւ, որ սահմանազատումն ի վերջո հասնելու է Վայոց ձոր, Սյունիք, Գեղարքունիք, որտեղ Ադրբեջանը 44 օրյա պատերազմից հետո տարածքներ է օկուպացրել եւ հեռանալ չի պատրաստվում։ Մինչև սահմանազատման գործընթացի մեկնարկը դիվանագիտական սեղանի շուրջ նախ պետք է հստակեցվեր, ինչը պատրաստվում անել Բաքուն հեռանալու մտադրություն ունի, թե ոչ։ Եվ միջազգային տեսանկյունից, եւ հենց ուտ մեր մասնագիտական տեսանկյունից առավել ճիշտ կլիներ սահմանազատումը սկսել այն հատվածներից, որտեղ փոփոխությունները նոր են տեղի ունեցել, եւ հետո արդեն անադառնալ այն հատվածների, որտեղ փոփոխությունները տարիների կամ տասնամյակների պատմություն ունեն։ Եվ այդ առումով մենք լուրջ մտավախություն ունենք, որ Ադրբեջանը փորձ է կատարելու տարբեր ձևով հիմնավորելու եւ այդ տարածքները չվերադարձնելու Հայաստանի Հանրապետությանը։ Միջազգային պրակտիկայում քարտեզագետին ծանոթ չէ հատվածական ու առանց կանոնակարգի սահմանազատման մեկնարկի որևէ նախադեպ։ Երևանը վստահեցնում է սահմանազատման հիմքում Ալմաաթայի հռչակագիրն է, որի մեջ, սակայն, խոսք չկա այն մասին, թե որտեղով են անցնում սահմանները։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։